Եվրոպական խորհրդարանի մեծարգող նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, անդրադառնալով Եվրամիություն Հայաստան երկկողմ հարաբերություններին, պիտի ընդգծեմ, որ ԵՄ-ն վերջին տարիներին Հայաստանի կառավարության հիմնարար բարեփոխումներին աջակցող առանցքային գործընկերն է։ Այս համատեքստում անհրաժեշտ եմ համարում ընդգծել համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կարևորությունը, որը մեր բարեփոխումների օրակարգի հենասյուներից մեկն է և գտնվում է ակտիվ իրագործման փուլում։ Այս տարվա փետրվարից Հայաստանում գործում է Եվրամիության երկարաժամկետ քաղաքացիական առաքելությունը, որը դիտարկում է անվտանգային իրավիճակը Ադրբեջանի հետ Հայաստանի պետական սահմանի երկայնքով։ Սա կարևորագույն իրադարձությունն է, որով Եվրամիությունը առաջին անգամ ներգրավել է Հայաստանի անվտանգային օրակարգում, ինչի հիմքը դրվեց 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քառակողմ հանդիպման ընթացքում։ Ի թիվս ժողովրդավարության ամրապնդման ուղղված բարեփոխումների Եվրամիության աջակցությամբ մենք իրականացնում ենք ոստիկանության բարեփոխումները, և այս ամիս ընդամենը մի քանի օրից, երկու շաբաթից ավարտին կհասցնենք բոլորովին նոր բարեկային ոստիկանության հիմնադրումը Հայաստանում։ Մենք ակնկալում ենք համագործակցության շարունակություն ինչպես ոստիկանության, այնպես էլ փրկարար ծառայության, դատական համակարգի, անկախ դատական համակարգի, կրթության և հանրային կառավարման բարեփոխումների ուղղություններով։ Եվրոպական միության հետ մեր հարաբերությունների օրակարգը իրականում շատ ծավալուն է։ Չափազանց էական է Եվրամիության տնտեսական և ներդրումային պլանի ներկո իրականացվող ծրագրերին նոր թափ ու ծավալ հաղորդելը, որի կարևոր նպատակներից են կայուն և համաչափ տնտեսական զարգացումը, ենթակառուցվածքների արդիականացումը, թվայնացումն ու տեխնոլոգիական զարգացումը, ինչպես նաև Հայաստանի հարավային մարզերի դիմակայունության բարձրացումը։ Վերջինը հատկապես կարևոր է թե երկրի շարունակական զարգացման, թե տարածաշրջանում կայուն խաղաղության կերտման համատեքստում։ Ծրագրի շրջանակում արդեն իսկ մեկնարկել են տարբեր ֆինանսական գործիքներով իրականացվող ավելի քան 400 միլիոն եվրո արժողությամբ ծրագրեր, որից շուրջ 270 միլիոն եվրոն փոքր և միջին ձեռնարկատերերի ֆինանսական հասանելիության, շուրջ 34 միլիոն եվրոն տեխնոլոգիական զարգացման, շուրջ 43 միլիոն եվրոն Սյունիքի դիմակայունության բարձրացման և շուրջ 62 միլիոն եվրոն Երևանի կանաց զարգացման ուղություններով։ Ուրախությամբ պիտի ընդգծեմ, որ սա ամենը չէ։ Սույն թվականի հոկտեմբերի 5-ին Գրանադայում Եվրամիություն Հայաստան հարաբերությունների համար չափազանց կարևոր երկու փաստաթուղթ ընդունվեց։ Դրանցից մեկը նախագահ Միշելի, նախագահ Մակրոնի, կանցլեր Շոլցի և իմ քառակողմ հայտարարությունն է, մյուսը նախագահ ֆոն դեր Լայենի և իմ երկկողմ հայտարարությունը։ Երկու հայտարարություններում աջակցություն է հայտնվում Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ամրապնդմանը բոլոր հարթություններում, ելնելով Հայաստանի Հանրապետության կարիքներից։ Մենք հանձնառություն ենք ստանձնել առավել ամրապնդել ԵՄ Հայաստան հարաբերությունները։ Երկարաժամկետ հեռանկարում Եվրամիությունը և Հայաստանը վճռական են ամրացնելու իրենց տնտեսական կապերը, աշխատելով համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագրի ողջ ներուժը բացահայտելու ուղղությամբ։ Այս ամենի վրա հիմնվելով, հարգելի ներկաներ, կարող եմ հստակ և համոզված հայտարարել. Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առավել մոտ լինել Եվրամիությանը, այնքան, ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Նախագահ ֆոն դեր Լայենի հետ մեր համատեղ հայտարարության մեջ ասվում է. Այս դժվարին ժամանակներում Եվրամիությունը և Հայաստանը կանգնած են ուս-ուսի տված։ Եկեք շարունակենք կանգնած լինել ուս-ուսի ժամանակները ավելի լավը դարձնելու հանձնառությամբ։ Ինչպես ասացի, ես համոզված եմ, որ ժողովրդավարությունը կարող է ապահովել խաղաղություն,
անվտանգություն, միասնություն, բարեկեցություն և երջանկություն։ Եկեք միասին սա ապացուցենք։ Կեցե ժողովրդավարությունը։ Շնորհակալ եմ։